Քրիստոսի ծննդից են սկիզբ առնում բոլոր տոները, ինչպես ակունքից բոլոր աղբյուրները։ Առաքելական աշխարհն այսօր նշում է եկեղեցական գլխավոր տոներից Սուրբ Ծնունդը։ Եվ Հովհան Ոսկեբերանի այս խոսքերն ու մարդաշատ մարտաճարը գալիս են հաստատելու, որ մեզ հայերիս համար ամեն նոր տարի Սուրբ Ծնունդով է սկսվում։ Հոգևորականների թափորը Սուրբ Ծննդյան առավոտյան մարտաճար է ուղեկցում Վեհապար Հայրապետին։ Ավանդաբար տոնական պատարակը ամենայն հայոց կաթողիկոսն է մատուցում։ Այսօր նորին սրբությանը ամփովանիով ուղեկցում են մեր երկրի ճանաչված գործիչները։ Այս տարի ամփովանին կրելու պատվին էին արժանացել բարերարներ Միքայել և Կարեն Վարդանյանները, Արմենպրես լրատվական գործակալության տնորեն Արամ Անանյանը և Կոնվերսբանկի գործադիր տնորեն Տիգրան Դավթյանը։ Աստված սեր է և այդ սիրո ամենամեծ դրսևորումը նրա միածին որդու մարդացումն էր, ասում են հոգևորականները։ Աստվածորդու ծնունդով աշխարհում ամեն բան փոխվեց։ Մենք ինչ ենք տոնում։ Տոնում ենք Քրիստոսի ծնունդը, զուտ պատմական թվական, թե տոնում ենք խորհուրդը ծննդի։ Եվ այստեղ ես մտաբերում եմ Սուրբ Ծննդյան շարականի խոսքերը, խորհուրդ մեծ և սքանչելի, որ հայց մավուր մեզ հայտնեցավ։ Մենք տոնում ենք այսօրը հայտնված խորհուրդի իմաստը, իսկ որն է այդ խորհուրդը? Քրիստոսի մարդեղությունն է, Քրիստոս մարդացավ, Աստված մարդացավ, և պատմությունը և մեր կյանքը այդ պահից սկսած փոխվում է։ Ամեն Սուրբ Ծնունդ հնարավորություն է խորհելու, ինչպես ամեն օրվա ավարտին յուրաքանչյուր մարդ մտովի վերհիշում ու փորձում է գնահատել իր ապրած օրը, այնպես էլ Սուրբ Ծնունդն առիթ է խորհելու, արդյոք մարդն ապրում է այնպես, ինչպես պատգամեց Աստված, և արդյոք նա անցնող մեկ տարում փոխեց ինչ-որ բան իր կամ իր մերձավորի կյանքում։Ես հավատացած եմ, որ այն քրիստոնյան, ով չի ապրում այդ գիտակցությամբ, որ իր կոչումն է փոխել կյանքը, ոնց որ Քրիստոս փոխեց մեր կյանքը, ուրեմն նա չունի քրիստոնյայի լիարժեք գիտակցություն։ Ամենայն հայոց կաթողիկոսի Սուրբ Ծննդյան քարոզի բնաբանը Ղուկասի ավետարանից էր. «Փառքի բարձրունս Աստծո և երկիր խաղաղություն և մարդիկ հաճություն»։ Պատարագին ներկահավատացյալներից շատերի մտածումները նորին սրբության խոսքից հետո ուղղվեցին դեպի աշխարհի անհանգիստ հատվածները։ Խաղաղության կորուստը ամենուր սպառնում է մարդկությանը և այն օրորի ավելի ակնառու է դառնում։ Ամենայն հայոց կաթողիկոսի Սուրբ Ծննդյան պատգամը ներկայացնում ենք ամբողջությամբ։ «Փառք ի բարձրունս Աստուծո և երկիր խաղաղություն ի մարդիկ հաճություն»։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Սուրբ Ծննդյան ավետիսն այսօր առաջնորդել է մեզ դեպի մեր եկեղեցիները, որպեսզի խնդությամբ և հոգու երկյուղացությամբ խոնարհվենք մանուկ Հիսուսի աշխարհի փրկչի սնարի առջև։ Բեթլեհեմի մսուրում ծնվեց Քրիստոս, և փրկչի աշխարհ գալով սկսվեց ճանապարհը Աստուծո հետ հաշտության։ Մեղքի պատճառով նրանից հեռացած մարդկության դարձի և փրկության։ Իր որդու մարդեղության խորհրդով Աստված մարդկան ժառանգորդ դարձրեց երկնից արքայության, և նրա միջոցով ցույց տվեց այդ փառքին արժանանալու ուղին։ Ըստ հրեշտակների օրհնաձայն փառաբանության, «Երկիր խաղաղություն, ի մարդիկ հաճություն»։ Մարդեղացյալ Աստվածորդին իր փրկչական առաքելությամբ շրջափոխեց պատմության ընթացքը, կոչելով մարդկանց սիրո և խաղաղության սկզբունքի վրա հաստատելու կյանքը։ Քրիստոս մարդկանց պարգևում է այս աշխարհում մեծագույն բարիքը՝ իր խաղաղությունը։ «Խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ձեզ չեմ տալիս, ինչպես այս աշխարհն է տալիս,
ձեր սրտերը թող չխրովեն եւ չվախենակ, ասում է մեր Տերը. Փրկչի խաղության կոչին ու հրավերին հանդիման մեր ժամանակի մեծագույն մարտահրավերներից է անհատի հասարակության ու պետության կյանքում խաղաղության խաթարումը. Մարդկությունը 21-րդ դար թեմակոխել է մեծ տագնապներով. Հակամարտություններ, աշխարհակաղակական շահերի բախում, ճգնաժամեր, հումանիտար աղետներ շարնակում են հուզել աշխարը, սերմանել անհանդուրժողություն ու անվստահություն, սփրել ավերածություն, աղքատություն, տառապանքներ։ Հասարակություններում խաթարվում են բարքերը, խեղաթյուրվում են հոգևոր բարոյական արժեքները, առավել տարածում են գտնում գեղձիկ մոլություններ, սպանություններ, սասանվում են ընկերային կյանքի, ընտանիքի հիմերը։ Ծայրահեղական գաղափարներ քարոզող ահաբեկչական խմբավորումները հավատքի անունով մահ ու ավեր են սփռում հատկապես մերձավոր արևելքում, որտեղ այլ ժողովրդների կողքին տարապում և զրկանքներ են կրում նաև մեր ժողովրդի զավակները։ Կործանարար ու կորստաբեր այս իրավիճակներից մարդկությունը ելք և կարգավորման ուղիներ է փնտրում, որոնց անորոշության մեջ բարձրացող հարցականների առջև այսօր քաղցրորեն հնչում է մեզ մեր հոգիներին Բեթլեհեմում աչխար եկած Փրկչի հուսադրող խոսքը. «Խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ձեզ չեմ տալիս, ինչպես այս աշխարհն է տալիս»։ Քրիստոսի պարգևածը այս աշխարհի խաղաղությունը չէ, որ անհաստատ է և անկայուն։ Քրիստոսի խաղաղությունը հոգու խաղաղությունն է, որ խարսխված է առաստված հավատքի, Աստուծո խոսքի ու պատվիրանների վրա, վերափոխում է կյանքը, այն բնակվում է անչար սրտում, ճշմարտության, արդարության մեջ, զորանում է հավիտենական կյանքի հույսով ապրող հոգիներում։ Այս իմաստով առաքյալն ասում է. «Եվ Աստծո խաղաղությունը, որ վեր է քան ամենայն միտք, պիտի պահի ձեր սրտերը և մտածումները Հիսուս Քրիստոսով»։ Արդարև, կյանքը կանգուն է Աստուծո սիրով լեցուն հոգու խաղաղությամբ։ Ամեն բան անհաստատ է, երբ մարդկանց մեջ տկարանում է Աստուծո ներկայության զգացումը, երբ մարդկային առնչություններից մինչ ազգերի ու պետությունների հարաբերություններ կառուցվում են սոսկ սեփական շահերի ու ձգտումների կամ պարտադրանքի վրա։ Գտնել Քրիստոսի խաղաղությունը նշանակում է ունենալ սեր և երջանկություն ընտանիքներում, համերաշխություն ու բարորություն հասարակությանց ու պետությանց մեջ։ Մարդեղացյալ Աստվածորդին բոլոր դարերում և բոլոր ժողովրդների կյանքում պարգևում է զորությունը, իրագործելու Աստուծո հետ հաշտության և մարդկանց մեջ հաճության պատգամը, պարգևում է զորությունը ընդունելու երկնային փրկարար շնորները, որոնք բնակվում են մեր մեջ, երբ համախմբված ենք խաղաղություն, արդարություն հաստատելու, աջակցություն և մխիթարություն բերելու։ Արդարության պտուղը
խաղությամբ է սերմանվում նրանց համար, ովքեր խաղություն են անում։ Սիրելի բարեպաշ զավակներ մեր, հայրենական մեր կյանքում ևս ծառացած է խաղության պահպանման հրամայականը։ Տարիներ շարունակ մեր երկիրը գտնվում է շրջափակման մեջ Թուրքիայի և Ադրբեջանի կողմից։ Վերջինս մեր սահմաններում սադրանքների է դիմում, ձգտելով ոտնահարել Արցախի ժողովրդի ազատ ապրելու իրավունքը։ Հավատում ենք, որ խաղաղության նախանձախնդրությամբ և Արք Քրիստոս հավատքով զորացյալ մեր ժողովուրդը իր հոգու խաղաղությունը պիտի պատվար դարձնի ընդդեմ թշնամյաց հարձակումների։ Անխորտակելի վահան ընդդեմ հայրենյաց սահմանների ոտնձգությունների, հերոսաբար պաշտպանելով մեր երկիրն ու սրբազան արժեքները, և կուր ու միասնական ոգով ներդնելով իր ջանքերը, դժվարությունները հաղթահարելու, շենացնելու մեր հայրենիքը և աշխարհասփյուռ մեր կյանքը։ Սիրելիներ, Քրիստոս է մեր զորությունը, աներկմիտ, անվարան հավատքով հետևենք մեր տիրոջ պատգամներին, մեր փրկչի քաջալերով խոսքի համաձայն, թող մեր սրտերը չխռովվեն և չվախենանք, ապավինենք ոչ միայն մարդկային մեր տկար ուժերին, այլև Աստուծո օրհնությանը, որը կարող է մեզ համար անհնարինը հնարավոր դարձնել։ Պարտավորվածությունից առավել թող մեզ առաջնորդեն ծառայության, սիրո ու նվիրումի ոգին, որով ծնունդ առած մեր գործերը հանապազորյան անհրաժեշտություն են իրականացնելու համար ազգային զարթոնքի լուսավոր գալիքի մեր տեսիլքները։ Մեր փրկչի ծննդյան այս սուրբ օրը բերկրությամբ լեցուն մեր հոգիներից միասնաբար աղոտք բարձրացնենք երկինք, որ Քրիստոս մեր Տերը երկնային շնորներով, հավատքով, հույսով ու սիրով զորացնի մարդկանց հոգիները, կերտելու ապահով խաղաղ ու բարոր աշխարհ։ Խաղաղ պահի նաև մեր երկիրն ու ժողովրդին, օրհնի մեր կյանքն այս աշխարհում և առաջնորդի դեպի հավիտենական կյանքի լույսը։ Քրիստոսի սուրբ եկեղեցու հանապազ աղոտն ու մաղթանքն ենք իբրև պատգամ կրկին հնչեցնում, խաղաղություն ամենեցուն։ Սուրբ ծննդյան մեծ ասքան ճավետիսով ողջույն ենք հղում առաքելական մեր սուրբ եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին մեծի տան ընկիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնապոլսի հայոց պատրիարք Տեր Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանին, քույր եկեղեցիների հոգևոր պետերին և մեր եկեղեցու ուխտապահ ողջ հոգևոր դասին, հայրապետական օրհնությամբ ողջունում ենք Սուրբ Պատարագի արարողությանը ներկա Հայաստանի Հանրապետության նախագահ Տիարսեր Սարգսյանին։ Ողջույն ենք հղում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Տիար Բակո Սահակյանին, հայոց պետական ավականուն, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներին։ Հայրապետական մեր օրհնությունն ենք բերում աշխարհասփյուռ համայն մեր ժողովրդին, հոգու բերկրությամբ ողջունելով։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզ և մեզ մեծ ավետիս։ Շնորհք
Ձեր եւ խաղաղություն Տիարն մեր Հիսուսի Քրիստոսի Եղիցին ընդմեզ ընտամենեսյան ամեն Սրբցննդյան պատարագին մասնակցում էին հանրապետության նախագահը վարչապետը նախարարներ արվեստի մշակույթի գործիչներ եւ դիվանագետներ Ամենակարևոր միտքը այսօրվա ստեղծված իրավիճակում դա բարությունն է որը որ ցավոք սրտի շատ դեպքերում լքում է որոշ քրիստոնյաների եւ ոչ քրիստոնյակ հավատքի տեր անձանց եւ ես հուսով եմ որ այդ բարությունը կվերադառնա եւ կտիրի այդ բարությունը հավատացյալ մարդը չի կարող չարություն անել չի կարող վատ խոսել իհարկե մենք շրջապատված ենք նաեւ այդ մարդկանցով որ ցավալի է ստերեվութին հավատքի բնույթը չգիտեն հավատքի հավատք բարի խորությունը չգիտեն դա շատ մեծ պարգև է եթե ունես հավատք Չես կարող չար լինել այս դժոխային իրականությունը փոխել դրախտային իրականության հնարավոր չէ ամբողջ մարդկությունը պետք է հավաքի իր ուժերը միավորի այդ սքանչելի գաղափարի շուրջ եւ դա կլինի մեծագույն խորհուրդը Քրիստոսի այսօր Սուրբ Ծննդյան օրը Սուրբ Ծննդյան պատարագի ավարտին ավանդաբար ջրօրհնյաց կարգ է կատարվում ի նշան մեր Տիրոջ Հորդանան գետում մկրտվելու։ Նա կարիք չուներ մկրտության, որովհետև մեղքեր չուներ, բայց մկրտվեց հանուն արդարության։ Դարեր շարունակ Տիրոջ մկրտության խորհուրդ ունեցող այս ջուրը բազմաթիվ հիվանդություններ է բժշկել ու հրաշքներ գործել։ Ուստի հավատացյալները պատարագի ավարտին այն տուն են տանում, հավատալով, որ ջուրն իրենց տներում էլ հրաշքներ պիտի գործի։ Այս տարի մայր տաճարում ջրօրհնեքի խաչի կնքահայրը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատար գնդապետ Ջալալ Հարությունյանն է։ Խաչը հայրենիքի սահմանների օրնության համար տարբեր զորամասեր է տարվելու։ Նորոգվեց երկիրը, որ լցվել էր մեղքերով եւ վերստին արարվեց Աստծո որդու Սուրբ Ծննդյամբ։ Այսօր Տերը հաշտվեց Ադամի հետ, քանզի որդին իր ծնունդով խաղաղեցրեց հորը եւ Ադամին, այսպես է գրում Սուրբ Եփրեմ Ասորին։ Տիրոջ ծնունդից 2016 տարի անց քրիստոնյա աշխարհը շարունակում է փոխանցել այս նորոգության հույսը եւ աղոթել միասնականության ու խաղաղության համար։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ. Մեզ եւ ձեզ մեծ ավետիս Աստղիկ Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Եկեղեցական կյանք։